Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացուցիչ գլխավոր թեմաների սայթի կենտրոնի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Արտատարածքային միջանցք ստեղծելու հարց օրակարգում չկա։ Մոսկվան ասել է, թե երբ է հնարավոր ճանապարհ բացել կամ կառուցել։ Հայաստանը պատրաստ է դիմակայել թշնամուն։ Գլխավոր շտաբը հայտարարում է, անելու է հնարավորը երկրի ինքնիշխան տարածքը վերականգնելու համար։ Լսել եք բոլորը, Հայաստանի Հանրապետությունը քանի քառակուսիականներ պետք է ապահովեն։ Վերջին սադրանքի հետևանքով թշնամու արկերի ստուժած սոտքում գնահատում են վնասի չափը։ Ադրբեջանական դիտակետում հայտված կեչուտում զգոն են, բայց հաստատական, գյուղը չեն լքելու։ Այեք, պիտակագույն հողը տեն մեկ, իրանք ընդեղեն, մենք էլ ստեղ։ Արցախում մտահոգ են, ինչու չի լցվում Սարսանգի ջրամբարը։ Ռուսաստանի արտգործնախարարը խոսել է ԱՊՀ ձևաչափի օգտակարության մասին։ Սահմանին կարող են հապկ դիտորդական խմբեր հայտնվել։ Եվ 4 տարածքների պատկանելության հարցը փակվեց։ Զապորոժիան, Լուգանսկը, Դոնեցկն ու Հերսոնն այսօրվանից Ռուսաստան են։ Եվ այսպես Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները հոկտեմբերի 2-ին կհանդիպեն Ժնևում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարում էր, թե Հայաստանը փորձում է զախողել բանակցությունները։ Հայկական կողմը նշում է, որ Բաքվի հայտարարությունները անհիմն են, Հայաստանը չնայած ադրբեջանական սադրանքների միշտ էլ եղել է կառուցողական ու նույնն ակնկալում է նաև Բաքվից։ Իսկ սահմանին ժամը 16-ի դրությամբ իրադրության փոփոխություն չի արձանագրվել։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ սահմանին հարաբերական կայուն է։ Հայաստանն անելու է հնարավորը տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար։ Գլխավոր շտաբի պետի տեղակալը հայտնել է սեպտեմբերի 13-ի հարձակման հետևանքով Թշնամուն Գեղարքունիքի հատվածում հաջողվել է գրավել որոշ դիրքեր։ Դրանք թեև մարտավարական մեծ նշանակություն չունեն, սակայն կարող են ռազմավարական տեսանկյունից կարևոր են ռազմավարական տեսանկյունից, քանի որ թույլ են տալիս վերահսկել հայկական բնակավայրերը։ Պաշտպանության նախարարությունը այսօր հայտարարել է, որ գլխավոր շտաբի պետի տեղակալի հայտարարության մեջ ակնարկ կամ ենթատեքստ փնտրել պետք չէ։ Արամ Թորոսյանն ասել է, որ Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական ստորաբաժանումների դուրսբերման ուղղությամբ այս պահին գործի է դրված դիվանագիտական ամբողջ գործիքակազմը։ Ադրբեջանի հարձակման հետևանքով տարածքային ամենամեծ կորուստները հայկական կողմն ունեցել է Ջերմուկի հատվածում։ Հայաստանում հավատարմագրված դեսպաններին գլխավոր շտաբի պետի տեղակալը պատմում է, որ Թշնամուն հաջողվել է մի քանի մարտական դիրքել Վարդենիսում գրավել։ Ստե տարածքային, որ ասենք այնպես լուրջ առաջխաղացում ունեցել են, չէ, իրանց հաջողվել է մի քանի մարտական դիրք գրավել։ Բայց այդ մարտական դիրքերը, եթե ռազմական տեսանկյունից դեպքան կարևոր չեն, մարտավարական տեսանկյունից, ռազմավարական տեսանկյունից դրանք կարևոր են, քանի որ անմիջականորեն կախված են մեր բնակավայրերի վրա։ Կարող ենք որոշակի հսկողություն սահմանել մեր ճանապարհների երթուղիների վրա, եւ ամենակարևորը բարոյապես եւ հոգեպես ճնշում են մոտակա գյուղերի բնակիչների վրա իրանց ներկայությամբ։ Վերին շորժայի ուղությամբ դեռևս զոհված զինվորների մարմիններ են մնացել։ Մեր զինուժը հստակ գիտի, թե հատկապես որ հատվածներում։ Թեև հրադադարը ենթադրում է նաև զոհվածների աճյունների դուրսբերում, սակայն Ադրբեջանը ինտենսիվ կրակով է պատասխանում հայկական կողմի մարմինները դուրսբերելու փորձերին։ Այսօր մենք իսկապես գիտենք, որտեղ քանի մարմին դիակներ են գերները, եթե մեր ամնացավոք տեղն է։ Մեր փորձերին դուրս բերելու մեր զինտարարների, մեր զոհված ընկերների աճյունները հակառակորդի կողմից անդրադարձին կրակի ուժեղ ազդեցության։ Եվ այդ արարության, որ ադրբեջանական կողմը կվերադարձնի մեր զինտարարների մարմինները։ Մենք գիտենք մարմինները դեռ ամիջական դիրքերում են, ամիջական դիրքերի մոտակայքում են։ Թշնամու ձեռագիրը չի փոխվել, դաժանորեն սպանել են վիրավորներին, խոշտանգել զոհերի մարմինները, նկարել ու տարածել սոցցանցում։ Ադրբեջանցիներին հաջողվել է մտնել միայն այն դիրքերը, որտեղ մինչև վերջ կանգնել են մեր զինվորները զոհել։ Մեր մարտական դիրքերը, որտեղ հաջողվել է զբաղացնել ադրբեջանցիները, մենք ունեցել ենք միայն զոհեր և ծանր վիրավորներ։ Ադրբեջանի մարդասիրական լոզունգով առաջխաղող զինված ուժերը դաժանաբար սպանել են մեր վիրավոր զինծառայողներին և առանց ամանչելու հաշվի առնել տեսել նրանց հետ ամենավերջին վայրակերպով վարվել են զոհվածների մարմինների հետ, առավել ևս կին զինծառայողների հետ, որոնք ասեմ եղել են սանրահանգիչներ և ուժաշխատողներ։
Ադրբեջանը պնդում է, որ նախահարցակեն եղել որպեսզի կանխեն հայկական ինչ-որ թվացյալ գործողություններ։ Գլխավոր շտաբի պետի տեղակալը պաշտոնապես հայտարարում է. Հայկական զինված ուժերի կողմից նման միջոցառում պլանավորված չի եղել ու չի էլ կարող լինել, քանի որ դա հակասում է ռազմաքաղաքական ղեկավարության հրամաններին։ Հայաստանը պատրաստվում է դիմակայել հակառակորդին, անելու են հնարավորը երկրի ինքնիշխան տարածքը վերականգնելու համար։ Զինված ուժերի պարտականությունն է կատարելու վերադասի հրամանը։ Ամեն ինչ անել ենք, որպեսզի դրան հասնենք։ Լսել եք բոլորը, Հայաստանի Հանրապետությունը քանի քառակուսիականներ պետք է ապահովենք։ 2020 նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո սեպտեմբերի 13-ի ռազմական ագրեսիան երրորդ լայնամասշտաբ գործողություններ։ Թիրախում հայկական բնակավայրերն ու խաղաղ բնակիչներն էին։ Հրադադարի վերջին խախտումը սեպտեմբերի 28-ին էր Ջերմուկի ուղությամբ։ Ազերիները կիրառել են 82 մմ-անոց ականանետ և անոթաչուներ։ Հայկական կողմից ցավոք կա 3 զոհ։ Էստեր Մեսրոպյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Թշնամու արկերից տուժած բնակավայրերում հաշվում են վնասի չափը, սոտքում շատերի տների փոխարեն ավերակներ են մնացել, ձմռան ընդառաջ գլխավերևում թեև տանիք չունեն, բայց հեռանալ չեն պատրաստվում։ Իմ գործընկերոջ հետ զրույցում ասում են, զինվորի թիկունքը իրենց ներկայությամբ են ամուր պահում։ Ջրով դույլը վառարանի վրա այդպես էլ չհասցրեց եռալ։ Ավերակների վրա շերեփն ու փշրված ափսեներն են պարանին փայտացած լվացքը։ Գալստյանների արկերից ընդհատված ընտանեկան առօրյայի պատկերն է։ Էսի ես բալկոն ալել, վերսեր շուշաբանդի պես ռեմոնտ ենք կրել, բանին կրել, ասենք պատալոգները, փոլերը դեպ լավը չլել, կառուցել եմ խանութը ստեղ ժամանակավոր բերեգարուց կայալ էլ, ասինքն ժամանակավոր ասաց շարով չի լիլ էլ, գիպսագարդոնով եմ ամերացել էլ։ Սեպտեմբերի 13-ի չարաբաստիկ գիշերը 30 տարվա տունը ավերակների վերածվեց ընդամենը մի քանի րոպեում։ Երեք հոգանոց ընտանիքը վարկյանների տարբերությամբ հասցրել է դուրս գալ, վարդենիս հասնել, առանց փաստաթղթերի ու առանց հագուստի։ Ամբողջը վարվել է։ Իսկի ասենք նենց էվեր ամեն օրվա ոնց էր հակած ենք լել ոնց էլ։ Հեռվից ծխացող գյուղին էին նայում, բայց որ տարիների իրենց տանջանքն էլ մի քանի վարկյանում ծխացող ավերակի կվերածվեր, ամենավատ երազում անգամ չէին պատկերացնի։ Այդ հարվածը մենք չենք տեսել, ես որ բանալը շուշեքը ճարտվեց, բանալը մտանք են խորսենյակը, նրանից հետո երևի չեմ հիշում, մի ժամ, մեր ժամ ենք մնացել, մի քիչ ոնց որ բանան էլ դադարվի, այնա որ մի քիչ բանարել, ասենք մի քանի րոպեով դուրս ենք եկել ու այդ բաների տակերով սնարադների միանգով փախել։ Ավերակ է դարձել նաև հարևանների տունը, չի այրվել, բայց ապրելու համար պիտանի չէ, հշրված պատուհաններ, կիսավեր սենյակներ, այգում էլ խնձորի տանձի առատ բերքն է, մեծ մասը թափված ու չորացած։ Ես ալերի լսիր եմ ստեր ծվերի մեջ։ Արկի հարվածի հրաշքով փրկված սոտքեցի Հակոբը մահաբեր զենքի մնացորդներն է հավաքել, պահում է ու անցնող դարձողներին գլխով անցած գնացածը պատմում։ Երկրորդ օրվա կտորներն այսի, ես եկա ոչխարներին անասուններին կերտվեցի, ուզում էի գնա, որ փեսուս օգնեմ, իրա ոչխարներ շատ են, ներս անենք, որ հետ գնանք, փախնենք ստեղից նորից։ Են մյուս ուղամասի տակն էի ասել, ֆսոցը որ առա, պարկել եմ գետի, ուղի վրա պարկելը, ստեղ տրակվել մեկի լավ, տրակվավ ես անմիջապես վախից թուլացա փախա։ Հարևան կութում համայնքապետարանի շենքն է, ավերակների մեջ։ Մի քանի քայլ այն կողմ գյուղի տներն են, բնակիչները, որ խաղաղության ու առօրյա աշխատանքի մասին են երազում։ Որոշ մարդիկ վերադարձել են, որոշ մարդկանց մեջ դեռ վախը կա էլի, քանի որ ես գյուղացիներ այն են տեսա, որ դա չի կարելի, ասենք այնպես լեզու բացատրել, ցավ տանեմ։ Դուք ընտանիքով եք այստեղ։ Ընտանիքով ենք այստեղ, այո։
Տարածքային կառավարման նախարարը խոստանում է ձմռանն ընդառաջ մարդիկ առանց տանիքի չեն մնա։ Գյուղաշխատանքներն էլ արդեն մասամբ վերականգնվել են։ Մենք 3 մարս պետարաներին Վայոց ծորի, Սյունիքի և Գեղարքունիքի հատկացրել ենք 50-ական միլիոն դրամ առաջին անհրաժեշտության արագ խնդիրները լուծելու համար, իսկ այն բնակարանները, տները, որոնք հիմնովին են ավերվել կամ վերանորոգման ենթակա չեն, նրանք ավելի մանրակրկիտ աշխատանք է տարվում, որպեսզի նորերը կառուցվեն։ Սոտքից ու Կութից մի քանի կիլոմետր այս կողմ Վարդենիսում թշնամու արկերը չեն հասել, բայց մարդիկ պակաս անհանգստացած ու մտահոգված չեն, ինչ է լինելու, ապագան անորոշ է։ Ուրախ չենք շատ, բայց պիտի հաղթենք, ոնց լինի, ինձ ձևով լինի, մենք պիտի հաղթենք ամեն ինչի, պիտի այս փորձությունն էլ անցնենք, հասկանում ենք, սա փորձություն է, որ պիտի անցնենք։ Վարդենիսցիները հաստատակամ են իրենց տնից հեռանալ, ավելի ապահով վայրեր տեղափոխվել չեն պատրաստվում ու չեն ուզում։ Սահմանին տղաների թիկունքը պետք է ամուր լինի։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հակառակորդի նոր դիրքերը տեսանելի են անգամ Կեչուտից։ Գյուղը Վայոց ձորի մարզում է, հրթիռակոծված ջերմուկից 6 կիլոմետր հեռավորության վրա։ Վերջին հարձակման ժամանակ ակամանքի ջրամբար է ընկել թշնամու 2 հրթիռ, մի քանի արկել պայթել է գյուղի գերեզմանոցում։ Հրադադարից հետո համայնքը ադրբեջանցիներն է մշտադիտարկում, սա չի խանգարում կեչուտցիներին ապրել առօրյա հոգսերով։ Վայոց ձորի գեղատեսի լեռների ու անտառների շրջակայքում է Կեչուտի ջրամբարը։ Այն ևս սեպտեմբերի 13-ի ադրբեջանական ագրեսիայի թիրախում էր։ Խոշոր տրամաչափի զինատեսակների 2 արկ է ընկել ջրամբարի մեջ։ Վնասները մեծ չեն, չնայած հարվածների խոշոր ալիքին կապուտակ ջրերը խաղաղ են։ Ուժգին պայթյուններից այրվել է ջրամբարի հարակից խոտածածկ տարածքը, արկերից մի քանիսն էլ պայթել են գյուղի գերեզմանատանը, վնասել գերեզմանաքարերը։ Կեչուտ գյուղը ջերմուկից մի քանի կիլոմետր է հեռու։ Գրատկայանքից ու խոշոր տրամաչափի այլ զինատեսակներից ուղարկված հարյուրավոր արկերից մի քանիսը պայթել են գյուղում, վնասել են անասնագոմեր, հշրել տների պատուհանները։ Ձայները լսում են, բայց չեմ պատկերացնում, որ պատերազմ է։ Պատուհանից նայեցի ու 2 շենքերի արանքում մարդիկ էին խմբված, տեսա արդեն, որ այդ իրարանցումը, նոր հավատացի, որ պատերազմը սկսվել է։ Տղես եկավ դուրը, ասենց հրավասա, վերեք կռիվա, վեկա, թռանք եկանք, մեզ իջացրավ պատվալը, հետո էլ ասա, բրծի երեխեքին հավաքեք, գնումենք հեռանանք ստեղից, գնաց տարավ երեխեքին, հասցրանք Երևան, մեզ էլ հետը, ինքը հետ եկավ, ամուսինս մնաց ստեղ, առավոտը ամուսինս վերակացել գնացել է գոմը, այն անտեր ընկել է գոմի առաջը, ամուսինս ասում ընկավ ու ալավը եկալով, ասում վախից փախամ, գնացին վերև, հետո ասում խեղս եկամ, գլուխս եկամ, տեսամ գոմի դուռ, մուռը լրիվ ծակել, ծառերը ջարդել, 68 տարի է ես տեսե ծնվել եմ, հարևանի տղի հետ ամուսնացել եմ, մնացել եմ հենց այս գյուղում, հիմա սենց եղավ, ինչ կլինի մեր վերջը չեմ մանում։ Գյուղից տարհանում չի եղել, ինտենսիվ հրետակոծության ժամանակ միայն կանանց ու երեխաներին են տեղափոխել անվտանգ վայրեր, կրակը դադարելուց հետո վերադարձել են, հրադադարից հետո գյուղը թշնամու թիրախում է։ Որ ասենք չենք վախենում, սուտ է, մանավանդ մի քան այն ձախապի ճանապարհով որ գաք, հենա ոնց որ էլի նայեք, տեսնում եք չէ գիծը, այդ իրանց բացած ճանապարհն է, մեկն էլ իջնում է դեպի ներքև, այն սպիտակագույն հողը տեն մեկ, իրանք ընդեղ են, մենք էլ ստեղ վախենալու բան չկա, բայց դե հիմա ճակատագիր, բա ուր գնանք, ինչքան կարաս բարեկամի տան մնաս։ Հանդեղ էինք, Եղեգնաձորում էի, բայց մի քանորից հետո վերադարձա իմ տուն։ Շատ են մոտ եկել, հա, այն վերևից երևում, ստեղ չի երևում, բայց մի քիչ որ բարձրանաս վերև, լրի վերևում, ստեղ արդեն վախենում ենք, արդեն չենք կարում գանք։ Առողջարանային քաղաքի ու Կեչուտի ուղությամբ կրակոցները բնակիչների համար անսպասելի էին։ Վերջին 30 տարիներին չեն հիշում դեպք, երբ հրետակոծվեն բնակավայրերը։ Ընդհանրապես չեմ պատկերացրել, որ ես ջերմուկի վրա, այդ կուրորտային երկրի վրա ընդհանրապես կրակոցներ կլինեն։ Ես հույս ունեմ, ամեն օր ճիշտ ասած մայրս է վախենում, մորս հետ եմ ստեղ, աղջկաս հետ, ինչ կլինի, բեր գնանք ներքև մնանք, ասենք թեկուզ գնդեված, առավոտը գանք, ես էլ հայրիկիս հետ ասում ենք ոչ մի տեղ չեն գնալու, մինչև տենանք վերջ ինչ կլինի։
Թշնամու դիտակետում հայտնված բնակիչներն առօրյա գործերով ու գյուղատնտեսական աշխատանքով են զբաղված։ Ամուր կանգնած են իրենց հողում ու անկախ հանգամանքներից չեն պատրաստվում հեռանալ։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։ Հակամարտության կարգավորման առաջին նախագահի Բանաձևի հետ Արցախում համաձայն չեն, խորհրդարանում վերահաստատել է, հակամարտությունը պետք է լուծվի Արցախի ժողովրդի ինքնորոշման ճանաչման հիմքով։ Ազգային ժողովում գործադիրին ուղված հարցերը շատ էին։ Խորհրդանականներին անհանգստացնում էր այն, որ Սարսանգի ջրամբարում ջուր չի կուտակվում։ Տեղեկություններ ունեն, որ թշնամին է հարկադրել։ Արցախի խորհրդարանականները հարցեր ունեն կառավարությանը։ Տեղեկություն կա, որ Սարսանգի ջրամբարում ջուր չի կուտակվում Ադրբեջանի պահանջով։ Արդյոք սա համապատասխանում է իրականությանը։ Եվ եթե այդպես է, արդյոք ձմռանը խնդիրներ չեն ունենալու կապված էլեկտրաէներգիայի արտադրման հետ։ Պատգամավոր Դավիթ Գալստյանի հարցին պատասխանում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Այս պահին Սարսանգում տեղի ունենում ջրի կուտակում, ջրի բաստողում ադրբեջանցիների կամ դեպի մատաղից տեղի ունենում փոխհամաձայնության, որտեղ որոշակի ձևով իրենք էլ ենթադրենք սովետարխի միջոցով ջուր են տալիս Ասկյանի շրջանի ռոռոկման ջուր, որոշ գյուղերի, և դա փոխադարձ է այդ գործընթաց։ Այսինքն նույն սովետ տարխով, Խաթունախով մենք էլ ջուր ենք ստանում Նախիջևանի, Վարդաձոր և այնուհետև հաջորդ գյուղերի համար։ Կապ էլեկտրա և գազամատակարարում Արցախը Հայաստանին կապող նոր շահագործված միջանցքով նշված ենթակառուցվածքների անխափան աշխատանքն ապահովելու հարցը ևս մտահոգում է պատգամավորներին։ Վահրամ Բալայանի կրկին Խանոմյանն է արձագանքում։ Միջանցքում ինտերնետը անցկացված է, օպտիկամանրաթելային կապը կա, բարձրավոլտի կառուցման աշխատանքների ընթացքի մեջ են, գազի հարցում որևէ նորություն չկա, հին երթուղով է գալիս և լուծման վերաբերյալ տարբեր մոտեցումներ կան, որոնց շուրջ միգուցե առանձինը խոսենք։ Անդրադառնալով Հայաստանի առաջին նախագահի մոտեցումներին, պատգամավոր Արթուր Մոսյանը դիմում է պետական նախարարին։ Արցախի գործադիրի իշխանությունն արդյոք համակարծիք է տեսակետի հետ, որ կապիտուլացիան անխուսափելի է։ Ընդհանրապես կառավարության կարծիքն է, նախագահի կողմից, արտգործ նախարարության կողմից հայտարարվել է, որ հակամարտությունը բնականաբար լուծված չէ, հակամարտությունը պետք է լուծվի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի անվերապահ ճանաչման հիմքով, և մենք ձգտում ենք անկախության միջազգային ճանաչման, իսկ կապիտուլացիայի մասով բնականաբար ես չեմ կարծում, որ անխուսափելի է, մենք պետք է շարունակենք, մենք եւ Արցախը եւ ընդհանրապես հայ ժողովրդը պետք է շարունակի պայքարը։ Ճիշտ հասկացա, որ այդ երկու մասով կոնկրետ չեք կիզում Տեր Պետրոսյանի կարծիքը, էլի, որտեվ ինքնասելա։ Եղավ, շատ շնորհակալություն, արձագանք եմ նաեւ, ինչի համար եմ սա ասում, ինձ համար պարզապես զարմանալի է, որ ինչի կապիտուլացիայի պատրաստ պարտվողական Արցախը բերող համարող պաշտոնյաների հետ մեր գործադիր իշխանության ներկայացիները պարբերաբար հանդիպում են, իսկ մնացածների հետ չեն հանդիպում։ Շնորհակալություն։ Արտակ Բեգլարյանն արձագանքում է, Արցախի գործադիր իշխանությունը հանդիպումներ ունեցել է բոլոր նախագահների հետ։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Մերուժան Հայրապետյան, Էպիկենտրոն, Արցախ։ Մոսկվան, Երևանն ու Բաքուն արտատարածքային միջանցք ստեղծելու հարց չեն քննարկում։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը ասել է, որ փոխվարչապետների համանախագահությամբ գործող Եռակողմ աշխատանքային խմբի մոտ երկու տարվա լարված աշխատանքի արդյունքում կողմերն ունեն երթուղիների տեսլական, որոնց իրականացումը կարող է հանգեցնել տարածաշրջանի ապաշրջափակման։ Ըստ Օվերչուկի, ճանապարհներ բացել կամ կառուցել կարելի է այն ժամանակ, երբ կողմերը հստակ որոշեն երկրների միջև սահմանի հատման իրավական ռեժիմը, նաև այդ ճանապարհներով երթևեկության կարգը։ Հատուկ առողակարգով Կրեմլում ամրագրվել է Ռուսաստանի տարածքների ընդլայնման փաստը։ Այս պահից սկսած Մոսկվան, Լուգանսկի, Դոնեցկի, Հերսոնի ու Զապորոժիայի տարածքային պատկանելությունն այլևս չի վիճարկում։ Դա ըստ էության Պուտինը հաստատել է, որ սա միլիոնավոր մարդկանց ցանկությունն է։ Այո, Կարեն Կրեմլի ղեկավարը շեշտել է, որ անհնար է անտեսել ժողովուրդների ինքնորոշման իրավունքը, ինչպես նաև Կիևին կոչի արել ռազմական գործողությունները դադարեցնել և վերադառնալ բանակցային սեղանի շուրջ։ Իսկ թե ինչ կարգավիճակով են լինելու Ռուսաստանի կազմի մեջ մտած սուբյեկտները, դեռ վաղ է խոսել։ Ըստ Կրեմլի խոսնակի, առաջիկայում կորոշվի այդ տարածքների վարչական կազմավորման հարցը։ Պուտինը Ռուսաստանի նոր շրջաններ այցելելու ծրագրեր դեռ չունի, բայց ժամանակի ընթացքում դա էլ կկազմակերպվի։ Սպիտակ տունը հաղորդում է, որ Միացյալ Նահանգները կճանաչի Ուկրաինան իր նախկին սահմաններում և կաջակցի Կիևին տարածքները վերադարձնելու հարցում։ Պրեզիդենտ Ռոսիայի Ֆեդերացիայի Владимир Владимирович Путин.
Donetskը, Luganskը, Kherson-ը եւ Zaporozhye-ն պաշտոնապես Ռուսաստանի կազմում են։ Կրեմլի Գեորգիևյան դահլիճում հանդիսավոր արարողակարգ է։ Նախագահ Պուտինը հաստատում է Մոսկվայի ինքնիշխանության ընդլայնումը արդեն նախկին ուկրաինական սուբյեկտներում։ Ժիտելի Զապորոժսկայ ի Խերսոնսկայ օբլաստի Մարդիկ կատարել են իրենց միանշանակ ընտրությունը։ Սա միլիոնավոր մարդկանց կամքն է։ Սա իրավունքն է մարդկանց հանուն, որոնց հաղթել են մեր պապերի սերունդները։ Դոնեցկի ժողովրդական հանրապետությունում, Լուգանսկի ժողովրդական հանրապետությունում, Խերսոնում եւ Զապորոժիայում ապրող մարդիկ դառնում են մեր քաղաքացիները։ Մեկ ընդ միշտ։ Մենք Կիևի ռեժիմին կոչ ենք անում անհապաղ դադարեցնել կրակը եւ վերադառնալ բանակցությունների սեղանի մոտ։ Մենք պատրաստ ենք դրան, բայց մենք ժողովրդի ընտրությունը չենք քննարկելու։ Դա կատարված փաստ է։ Ռուսաստանը ժողովրդին չի դավաճանի։ Դոնբասի բնակիչները սերնդեսերունդ են կրել Ռուսաստանի հանդեպ իրենց սերը եւ ոչ ոք չի կարող ոչնչացնել այդ զգացումը։ Ռուսաստանը կապավի Դոնեցկի, Լուգանսկի, Զապորոժիայի եւ Խերսոնի շրջանների անվտանգությունը կօգնի վերականգնել ենթակառուցվածքները։ Արևմուտքը փնտրել եւ փնտրում է Ռուսաստանին թուլացնելու ու կործանելու նոր հնարավորություն։ Նրանց հանգիստ չի տալիս այն, որ այդպիսի մեծ երկիր կա։ Ագահությունը, իշխանությունը պահպանելու մտադրությունը արևմուտքի կողմից Ռուսաստանի դեմ մղվող հիբրիդային պատերազմի պատճառներն են։ Արևմուտքը բարոյական իրավունք չունի ծպտուն հանելու ժողովրդավարության մասին։ Նա ինքն է ոտնահարել սահմանների անձեռնմխելիության հայեցակարգը։ Նրանք խարանում են ամբողջ ազգերի ու պետությունների։ Նրանք ազգերին բաժանում են առաջին եւ մնացած տեսակների։ Շրջանների պետական ինքնիշխանության եւ անկախության ճանաչման հրամանագրերը ուժի մեջ էին մտել դեռ նախորեին։ Արարողությանը մասնակցել են շրջանների ղեկավարները։ Подписывают договоры между Российской Федерацией и Донецкой Народной Республикой. Ուկրաինայի նախագահը դիմել է ռուս ժողովրդին, հորդորելով խնայել իրենց կյանքը եւ չմասնակցել պատերազմին։ Աշխարհում բոլորն էլ հիանալի հասկանում են, թե իրականում ինչ է նշանակում սա՝ ուկրաինական տարածքները զավթելու փորձ։ Կրեմլը չի հասնի իր նպատակին, սակայն այս գործընթացը կանգնեցնելու համար պետք է կանգնեցնել Պուտինին։ Կիևն ինքն է հեռացել բանակցային ուղուց, իսկ Մոսկվայի պահանջները չեն փոխվում, պնդում են Կրեմլից։ Դոնեցկի, Լուգանսկի, Խերսոնի եւ Զապորոժիայի շրջանները կդառնան Ռուսաստանի ինքնիշխան տարածք։ Դրանց վրա կտարածվի միութենական պետության պայմանագիրը, իսկ միջուկային էսկալացիայի մասին խոսում են անպատասխանատու մարդիկ։ Կրեմլում չեն ցանկանում զարգացնել այդ թեման։ Արևմուտքը ձգտում է հետ խորհրդային տարածքի տրոհման եւ պառակտման, ասել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Լավրովի խոսքով նման կործանարար կուրսի ամենավառ արդյունքը Ուկրաինան հակառուսական հենակետ դարձնելն է։ Վաշինգտոնը, Լոնդոնը, Բրյուսելը չեն թաքցնում իրենց մտադրությունները շարունակել անխոհեմ ներդրումներ կատարել Ռուսաստանի դեմ մարտի դաշտում ուկրաինացիների ձեռքով ու կյանքի գնով։ Սպիտակ տունը շարունակում է պնդել, որ չի ճանաչելու ուկրաինական տարածքների անեքսիան։ Միացյալ Նահանգները երբեք չի ճանաչի Ռուսաստանի հավակնությունները Ուկրաինայի ինքնիշխան տարածքի նկատմամբ, իսկ բռնակցման հետևանքով Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցներ կսահմանվեն։ Վաշինգտոնը նախատեսում է նաև պաշտոնապես վերահսկել ուկրաինական զորքերը։ Պենտագոնը Գերմանիայում կստեղծի հրամանատարական կենտրոն, որը կհամակարգի ուկրաինային ռազմական օգնություն տրամադրելու արևմտյան երկրների ջանքերը։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգներն ու դաշնակիցները քննարկում են ուկրաինային տրամադրվող ռազմական աջակցությունը ընդլայնելու հարցը։ Ըստ ԱՄՆ պաշտպանության նախարար Լոյդ Օստինի, խոսվում է նաև ուկրաինական զինված ուժերի զինվորների եւ սպաների վերապատրաստման հավանականության մասին։ Բացի այդ, Պենտագոնի հաղորդմամբ Միացյալ Նահանգներն ու ՆԱՏՕ-ի դաշնակից ները մտադիր են օգնել ուկրաինական բանակին նաև լոգիստիկայի եւ լրացուցիչ սպառազինությունների մատակարարման հարցում։ Ուկրաինայի վրա միջուկային հարվածը կդիտարկվի որպես ՆԱՏՕ-ի դեմ հարցակում, վստահեցրել է Միացյալ Նահանգների սենատորը։ Մենք չենք կարող ասել, թե ինչ է տեղի ունենում եւ ինչ տեղի կունենա։ Ճառագայթումը կարող է ազդել ոչ միայն Ուկրաինայի, այլև ամբողջ Եվրոպայի վրա։ Միջուկային պատերազմի գնալու գինը աղետն է արձագանքել է Թուրքիայի նախագահը եւ կոչ արել հակամարտությունը լուծել դիվանագիտական ճանապարհով։ Ուկրաինայի որոշ շրջաններում հանրաքվեի անցկացումը բարդացրել է դիվանագիտական ջանքերը։ Այնտեղ կարող են նույնիսկ անեքսիա լինել։ Ես լավ գիտեմ պարոն Պուտինին, եթե նա ինչ-որ բան մտադրվում է, անպայման իրականացնում է։ Կրեմլում ստորագրվելուց հետո պայմանագրերը պետք է ստուգվեն սահմանադրական դատարանում, հաստատվեն Պետդումայում եւ ընդունվեն Դաշնային խորհրդում։
Ֆրիդա Ղազարյան էպիկենտրոն։ Միջազգային անցուդարձի էպիկենտրոնն այսօր Ռուսաստանում էր, սպասենք ընթացիկ զարգացումներին, Կարեն։ Ֆրիդա, շարունակելով թողարկումը, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի կարծիքով անկախ պետությունների համագործակցության ձևաչափը կարող է օգտակար լինել Երևանի ու Բաքվի միջև խնդիրների լուծման համար։ Քննարկում է հայ-ադրբեջանական սահմանին ՀԱՊ դիտորդների տեղակայման հնարավորությունը։ Ըստ Լավրովի, դա հնարավորություն կտա Ղարաբաղում հակամարտության կարգավորման համար բարենպաստ պայմաններ ստեղծել։ Ալեն Սիմոնյանը հայտարարել է, որ Հայաստանը պետք է ստիպի, որ ՀԱՊԿ մեխանիզմը աշխատի, ու եթե չաշխատեց, ուրեմն այդ մեխանիզմը չկա։ Արձագանքելով մտահոգություններին, թե ՀԱՊԿ-ում լինելով Հայաստանը չի կարողանում որոշ պետություններից զենք գնել, Սիմոնյանն ասել է, որ իշխանությունն այդ խնդրով զբաղվում է։ Ակնհայտ է, որ միայն մի տեղից զենքի մասով հույս չենք դնում, առավելևս, որ հիմա պարզ պատճառներով խնդիրներ կան։ Մենք որևիցե ձևով չենք մեզ զսպելու Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու հարցում։ Անկախ դրանից, թե դա ում դուրը կգա, գերագույն նպատակ է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովել, և թե դա որ երկրի միջոցով կլինի և ինչ ձևով կլինի, ընդհանրապես կարևոր չէ։ Հայաստանի արտգործնախարարն ընդունել է Հայաստանում Իրանի դեսպանին և կապանում Իրանի նորանշանակ գլխավոր հյուպատոսին։ Արարատ Միրզյանը նշել է, որ Իրանի գլխավոր հյուպատոսության բացումը կարևոր և խորհրդանշական քայլ է, որը վկայում է Հայաստանի և Իրանի գործակցությունը առավել խորացնելու և որակական նոր մակարդակի հասցնելու երկկողմ պատրաստակամության մասին։ Քննարկվել են տարածաշրջանային կայունության և անվտանգության հարցեր։ Միրզյանը նշել է, որ հայկական կողմը բարձր գնահատում տարածաշրջանային հարցերի վերաբերյալ իրանական կողմի վճռական ու հստակ դիրքորոշումները։ Երաբլրում կարմիր բերետավորների գործողությունների առնչությամբ քնչական կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Պաշտոնատար անձի կողմից ծառայողական լիազորություններ չարաշահելու հոդվածով հարուցված վարույթով տուժողի կարգավիճակ են ստացել զոհվածների ծնողները, իսկ մեղադրյալի կարգավիճակ ունեցող անձ առայժմ չկա։ Կարմիր բերետավորները սեպտեմբերի 21-ին զինվորական պանթեոնից բռնի ուժով հեռացրել էին զոհված զինծառայողների հարազատներին, որոնք մտադիր էին կանխել իշխանական վերնախավի այցը Երաբլուր։ Հոկտեմբերի 1-ից 5-ը Երևանում անձրև չի տեղա, ջերմաստիճանը այդ օրերին թեև կիշտին 4 նիշ, սակայն հաջորդող օրերին նույնքան կբարձրանա։ Այսքանը էպիկենտրոնի ամփոփիչ թողարկումը երեկոյան 9:30-ին է, հետևեք մեզ նաև այդ ժամին։